Սրտանց սիրում եմ քեզ, ով Տեր, իմ զորությունը, Տեր, իմ վեմ և իմ բերդ, և իմ ազատիչ, իմ Աստված, իմ ամրություն, որին ես հուսացած եմ, ով իմ ասպար և իմ փրկության եղջյուր, նա իմ բարձր աշտարակն է։ Ես օրհնյալ Տիրոջը կանչեցի, և իմ թշնամիներիցը կփրկվի։ Մահի լարերը շրջապատեցին ինձ, և կորստյան վտակները վախեցրին ինձ։ Գերեզմանի ցավերը պատեցին ինձ, մահի որոգայթները հասան ինձ վրա։ Ես իմ նեղությունումը կանչեցի դեպի Տերը, և դեպի իմ Աստվածն աղաղակեցի։ Նա լսեց իմ ձայնը իր տաճարիցը, և իմ աղաղակը նրա առաջը հասավ նրա ականջներին։ Այն ժամանակ երկիրը դողաց ու շարժվեցավ, և սարերի հիմունքները սարսափեցան և դողացին, որովհետև նա բարկացավ։ Ծուխ դուրս եկավ նրա քթիցը, և փչացնող կրակ նրա բերանիցը, կայծակներ փայլատակեցին նրանից։ Նա խոնարհեցրեց երկինքը և վայր եկավ, և մառախուղ կար նրա ոտների տակ։ Նա հեծավ քերովբեի վրա և թռավ, և սլացավ քամիի թևերի վրա։ Նա խավարը ծածկույտ դրավ իր վրա։ Խորան եղան նրան չորս կողմովը խավարային ջուրերը և երկնքի ամպերը։ Նրա առաջին փայլող լույսիցը նրա ամպերն անցան, կարկուտ և կրակի կայծակներ դառան։ Եվ Տերը որոտաց երկնքումը, և Բարձրյալն իր ձայնը տվավ կարկուտով և կրակի կայծակներով։ Եվ նա իր նետերն ուղարկեց և ցրվեց նրանց, և կայծակները գցեց և շփոթեցրեց նրանց։ Եվ երևեցան ջրերի անդունդքը, և երկրի հիմունքը հայտնվեցան քո սաստելուցը, Տեր, քո բարկության հողմի փչելուցը։ Նա վերևից ուղարկեց և բռնեց ինձ, նա շատ ջրերից հանեց ինձ։ Նա ազատեց ինձ իմ զորավոր թշնամիիցը և իմ ատողներիցը, որ ինձանից զորավոր էին։ Նրանք իմ նեղության օրումը առաջը սառան, բայց Տերը նեցուկ եղավ ինձ համար։ Եվ ինձ հանեց լայնարձակ տեղ, և ինձ փրկեց, որովհետև հավանեց ինձ։ Տերը բարի է անում ինձ իմ արդարության պես, և ինձ հատուցանում է իմ ձեռքի մաքրության պես, որովհետև ես պահեցի Տիրոջ ճանապարհները, և իմ Աստվածանից ամբարշտությունով չհեռացա, որովհետև նրա ամեն իրավունքներն իմ առաջն են, և ես նրա պատվիրանքներն ինձանից չեմ հեռացնում։ Ես անարատ եմ նրա առաջին, և զգուշանում եմ իմ անօրենությունիցը։ Ուստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես նրա աչքի առաջին։ Ողորմածի հետ ողորմած ես, և անարատի հետ անարատ ես, իստակի հետ իստակ ես, և ծուռի հետ ծուռ, որովհետև դու աղքատ ժողովրդին ապրեցնում ես, և բարձր աչքերը խոնարհեցնում ես, որովհետև դու լուսավորում ես իմ ճրագը։ Տեր Աստվածը լուսավոր է անում իմ խավարը, որովհետև քեզանով վազում եմ զորքի վրա, և իմ Աստծովնանց եմ կենում պարսպի վրայից։ Աստծո ճանապարհը կատարյալ է, Տիրոջ խոսքը կրակով մաքրված է, նա պահապան է ամեն իր անհուսացողների համար։ Որովհետև ո՞վ է Աստված բացի Տերիցը, և ո՞վ է վեմ մեր Աստվածանից ճոք։ Այն Աստվածը, որ զորություն է հագցնում ինձ, և իմ ճանապարհն անարատ անում։ Նա, որ իմ ոտներն եղջերուների ոտների նման է շինում, և ինձ բարձր տեղերում է կանգնեցնում։ Նա իմ ձեռքը վարժեցնում է պատերազմանելու, որ իմ բազուկը պղնձի աղեղը լարեն, և տալիս են ինձ քո փրկության վհանը, և քո աջը հաստատում է ինձ, և քո քաղցրությունը մեծացնում է ինձ։ Դու լայնարձակ ես անում իմ գնացքը իմ տակ, և իմ սրունքները չեն դողում։ Ես կհալածեմ իմ թշնամիները և նրանց կհասնեմ, և ետ չեմ դառնա մինչև որ փչանան։ Ես կզարկեմ նրանց, որ չկարողանան վեր կենալ։ Նրանք իմ ոտների տակ կընկնեն։ Դու ինձ զորություն ես հագցնում պատերազմի համար, և ինձ դեմ վեր կացածներին իմ տակն ես գցում։ Դու իմ թշնամիներին հալածական ես անում, և ես ինձ ատողներին կփչացնեմ։ Նրանք կանչում են, բայց փրկող չկա, դեպի Տերը, բայց նա նրանց չէ պատասխանում։ Ես կփշրեմ նրանց ինչպես փոշի քամիի առաջին, դուրս կթափեմ նրանց ինչպես փողոցի ցեխը։
Դու ազատում ես ինձ ժողովրդի հակառակությունիցը, ինձ հեթանոսների վրա գլուխ ես դնում։ Այն ժողովուրդը, որ ես նրան չէի ճանաչում, ծառայում է ինձ։ Հենց ականջով լսելով հնազանդվեցան ինձ։ Օտարների որդիքը ինձ շողոքորթեցին։ Օտարների որդիքը թուլացան և սարսափում էին իրանց ապաստարաններիցը։ Կենդանի է Տերը, և օրհնյալ է իմ վեմը, և բարձրացած լինի իմ փրկության Աստվածը։ Այն Աստվածը, որ վրեժը սառնում է, և ժողովուրդները հնազանդեցնում է իմ ներքևը, որ փրկում է ինձ իմ թշնամիներիցը, և բարձրացնում է ինձ նրանցից, որ ինձ դեմ վեր կացան։ Դու ազատում ես ինձ անիրավ մարդիցը։ Սրա համար հեթանոսների մեջ կգոհանամ քեզանից, ով Տեր, և քո անունին սաղմոս կասեմ։ Նա մեծացնում է իր փրկությունը իր թագավորի համար, և ողորմություն է անում իր օծյալ Դավիթին և նրա զավակին մինչև հավիտյան։